Փոխում ենք, չի աշխատում։ Որ բան եք լսում, բան եք։ Հա։ Էս պահի։ Բեկ, ժողովուրդ, հիշում եք, այն օրը ես ասացի, որ մենք ինչ որ տարբերակ որ առաջարկենք, նաև այդ տարբերակը պետք է հանրային քննարկման դնենք եւ մասնավորապես ես նայեցի էջում նաև քվեարկության ենք դնելու, որ հանրությունն էլ ընդունի այդ մոտեցումը եւ այդ լուծումը, եթե դուք կընդունեք, որովհետեւ եթե դուք չընդունեք, արդեն հանրության քննարկման դնելը իմաստ չունի։ Հետևաբար ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, որ նախ զրկվելուց մի տարի, մինչև մի տարին ոչ մի տարբերակ չի լինելու վերականգնելու, այսինքն մի տարվա պաուզան, ովքեր ում մի տարին արդեն լրացել է, մենք առաջարկում ենք քննության որոշակի դուք են օրը բան ենք անում, պարզապես առանց քննության։ Չէ, չէ, սպասեք, սպասեք, չէ, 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 բայց շարունակություն էլ ունի։ Ինչ որ ասել եմ, ասել եմ, բայց շարունակություն ունի։ Հետո, բայց որ տարին բան արիք, որ պահին վերականգնվեց, այդ տարվա համար վերականգնված վարորդին տրվում է ոչ թե 13 բալ, այլ տրվում է 6 բալ։ Մի րոպե սպասեք, մի րոպե սպասեք։ Եթե այդ մի տարվա ընթացքում չի զրկվում, բանից, իրավունքից չի զրկվում, արդեն վերադառնում է սովորական լիարժեք ռեժիմի, այսինքն 13 բալով։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Եթե այս 13 բալից հետո էլի ինչ որ պատճառ զրոյանում է, այսինքն զրկվում է, դրանից հետո արդեն ոչ մի տարբերակ չկա, առանց քննության հնարավոր չի լինում վերականգնել։ Պայմանավորվեցի՞։ Դե մի հատ էլ, մի հատ էլ Կարելի է, պարոն վարչապետ։ Էլի հնարավոր է սև ժամկետներում ձեր Դե բնականաբար մի հատ էլ հանրային քննարկման դնենք, այնտեղ էլ աջակցություն ստանանք, բնականաբար եթե անում ենք մաքսիմալ սև ժամկետում կանենք։ Այսինքն ինչքան տեսականորեն, ինչքան հնարավոր է, այդքան սև։ Այս եղավ 15-ը 16։ Խմել չկա։ Դե ժողովուրդ ջան, արդեն խոսեցինք, էլի գնանք տրոլեյբուսները, տրոլեյբուսները գնանք, գնանք։ Ասենք։ Հիմա մի հարց, հիմա որ խոսքի վարորդներ կան, դատական փուլի մեջ եմ ես։ Հա։ Ո՞վ ա ում դատի տվել։ Չէ, տվել ենք իմ պրավիրման, Դե դա թող միջև չվերականգնվի, թող քո դատը շարունակվի։ Ես չբան դու որոշի կամ։ Նկատի ունեմ ինչ ա խանգարում մեկը մյուսին։ Որ դատական փուլերի մեջ եմ։ Կապ չկա, դուք որոշեք։ Ասա, ինչ եք ասում։ Բայց ամիսին քննություն պետք է տամ։ Ձեր ասելով ես կամ չտամ, չէ՞ քննություն։ Դե թե կարած գնաս քննությունը Չեմ կարում, 5 անգամ դե տվել եմ, չեմ։ Բայց տարին արդեն անցել է։ Հա, ում տարին անցել է, կմտնի։ Կմտնի, չէ՞։ Երեք ամսվա Պարոն Փաշինյան, 3 ամսվա զրկված է։ Չէ, պետք է սպասեք մի տարի։ Սպասել հետո կարող եմ առանց քննության էլ կարող։ Այո։ Շատ շնորհակալություն։ Հիմա ես ամսի մեկին կարամ չտամ, չէ՞, քննության։ Եղբայր, հա, էս անելու ենք, սենց թե նենց անելու ենք։ Բայց գնա մի հատ է փորձի, ինչ 5 անգամ տվել եմ, չէ, 54 տարեկան մարդ եմ, չեմ կարող։ Լավ։ Պարոն Փաշինյան, կներեք մի հարց տամ, էլի։ Ես Ռուսաստանի Դաշնությունում եմ զրկվել։ 17 Այ չեմ կարող ասել։ Ինչ եք ուզում ասեք, ասեք։ Պարոն վարչապետ, Այդ մանրամասներին հիմա չեմ կարող անդրադառնամ։ Նախարարությունը հիմա որոշման նախագիծը կգրի։ Ավարյան հիմուն պատճառներով զրկվել եմ։